Աբասին ճանաչելու համար առնվազն պետք է հասկանալ, որ նա գահակալության շրջանը ուներ երկու ընդգծված պատմափուլ։ Պատմափուլ առաջին, երբ որ նա պետք է կայանար որպես Հայաստանի տիրակալ, եւ պատմափուլ երկրորդ, երբ որ Աբասը վերականգնեց հայոց տերությունը, ձերժավան կամ power-ը անգլերենով ասած, այսինքն սա տարածաշրջանային տերության վերականգնում էր Աբասի կողմից, եւ սա պետք է արձանագրել։ Այսինքն, եթե 929-ին իշխանության գալով Աբասը զուտ խնդիր ուներ իր իշխանությունը սահմանելու եւ մյուս երկու գահակալների նկատմամբ առնվազն հավասար դիրքեր ապահովելու, ապա գահակալության երկրորդ պատմափուլում նա նպատակ էր դրել վերականգնելու հայոց տերությունը, ինչը եւ նրան հաջողվեց։ Այս առումով մենք գործ ունենք 24 տարի իշխած, 929-953 թվականներին իշխած մի գահակալի հետ, որը 24 տարիների ընթացքում կարողացել է գրեթե զրոյական վիճակից ձևավորել տարածաշրջանային տերություն։